Such a nice day today, isn't it? Yeah, it's okay. I'm feeling under the weather though. Under what? Under the weather. Under the weather? Այսօրվա մեր տեսանյութը նվիրված է եղանակին առնչվող իդիոմներին։ Ինչպես համեմունքներն են մեր կերակուրին համ ու հոտ տալիս, այնպես էլ իդիոմներն են մեր խոսքը դարձնում ավելի հարուստ և հրապուրիչ։ Իսկ ինչ է իդիոմը? Իդիոմը տվյալ լեզվին հատուկ դարձվածք է, որի իմաստը ուղղակիորեն չի բխում իր առանձին բաղադրիչների իմաստներից։ Այն չենք կարող ուղղակիորեն թարգմանել։ Իդիոմը առանձնահատուկ արտահայտություն է, որն արտահայտում է փոխաբերական իմաստ։ Շատ կարևոր է իմանալ այդ իմաստը, որպեսզի լեզվակիրների հետ հաղորդակցության ժամանակ խուսափենք շփոթմունքից կամ անհարմար իրավիճակներից։ Դե ինչ, եկեք սկսենք։ Մեր առաջին իդիոմն է to be under the weather։ Առաջին հայացքից անհեթեթություն է թվում, քանի որ երբ փորձում ենք թարգմանել հայերեն, կստացվի լինել եղանակի տակ։ Քանի որ սա իդիոմ է, այն կրում է փոխաբերական իմաստ և նշանակում է վատ առողջ լինել կամ վատ ինքնազգացողություն ունենալ։ Օրինակ, կարող ենք ասել He's under the weather today։ Նա այսօր վատ առողջ է։ He is under the weather today։ Երբ ցանկանում ենք ընդգծել, որ ինչ-որ գործ կամ աշխատանք շատ հեշտ է, կարող ենք օգտագործել հետևյալ արտահայտությունը. To be a breeze։ Ինչպես հիշում ենք նախորդ տեսանյութից, breeze նշանակում է մեղմ քամի կամ զեփյուռ։ Կարող ենք ասել The exam was a breeze։ Քննությունը հեշտ էր, այսինքն իրենից ոչ մի դժվարություն չէր ներկայացնում։ The exam was a breeze։ Learning English is a breeze։ Անգլերեն սովորելը հեշտ է, դժվարություն չի ներկայացնում։ Learning English is a breeze։ Երբ ցանկանում ենք ընդգծել, թե ինչ-որ մեկը որքան արագ է շարժվում կամ վազում, կամ ինչ-որ գործողություն որքան արագ է փոփոխվում, կարող ենք համեմատել քամու հետ։ Օգտագործում ենք հետևյալ արտահայտությունը like the wind, քամու պես։ Օրինակ, He runs like the wind։ Նա քամու պես արագ է վազում։ Սրընթաց վազում է։ He runs like the wind։ Բոլորիս կյանքում էլ դժվարություններն անխուսափելի են, սակայն շատ կարևոր է ուժ գտնել և հաղթահարել դրանք։ Անգլերենում ասում ենք to weather the storm։ Storm նշանակում է փոթորիկ։ To weather the storm կթարգմանենք հաղթահարել դժվարությունները կամ խնդիրները։ Ենթադրենք, ձեր ընկերը խնդիրներ ունի, դժվար կացության մեջ է հայտնվել, և դուք նրան քաջալերում եք ասելով Don't worry, we will weather the storm։ Մի անհանգստացիր, մենք կհաղթահարենք այդ դժվարությունները։ Don't worry, we will weather the storm։ Շարունակելով փոթորիկների թեման, քննարկենք հետևյալ իդիոմը To have a stormy relationship։ Stormy նշանակում է փոթորկոտ։ Բառացիորեն կհնչի այսպես. փոթորկոտ փոխհարաբերություններ ունենալ։ Այս արտահայտությունը նշանակում է լարված փոխհարաբերություններ ունենալ ինչ-որ մեկի հետ, տարաձայնություններ ունենալ կամ հաճախակի վիճել։ Օրինակ, She has a stormy relationship with her husband։ Նրա փոխհարաբերությունները ամուսնու հետ լարված են։ She has a stormy relationship with her husband։ Երբ մի քանի հոգի հավաքվում են, որպեսզի քննարկումներ կատարեն ինչ-որ թեմայի շուրջ, իրենց մտքերն արտահայտեն, լուծումներ առաջարկեն, որպեսզի ընդհանուր եզրակացության հանգեն, կարող ենք օգտագործել հետևյալ բայը to brainstorm։
to brainstorm. Ենթադրենք, տնօրենը իր թիմին հրավիրում է հանդիպումների սենյակ, ներկայացնում է նոր նախագիծ եւ ասում. Let us brainstorm some ideas. Եկեք որոշ գաղափարներ քննարկենք. Let us brainstorm some ideas. Երբեմն կյանքում դժվարությունները կամ խնդիրները իհայտ են գալիս մեկը մյուսի ետևից, կարծես միմյանց հերթ չտալով։ Հայերենում ասում ենք դժբախտությունը միայնակ չի գալիս։ Անգլերենում կօգտագործենք հետևյալ իդիոմը. When it rains, it pours. Բառացիորեն, երբ անձրև է գալիս, հորդում է. When it rains, it pours. Ենթադրենք, ինչ որ մեկ աշխատանքից ազատվել է, եւ ահա այդ պահին մեքենան է փչանում, իսկ տուն վերադառնալիս տեսնում է, որ այն կողոպտել են, եւ այսպես հուսահատված ասում է. When it rains, it pours. Այսինքն խնդիրները մեկը մյուսի ետևից թափվել են իր գլխին։ Երբ ցանկանում ենք ընդգծել, որ ոչ մի բան չի կարող խափանել մեր ծրագրերը, կօգտագործենք հետևյալ արտահայտությունը. Rain or shine. Բառացիորեն նշանակում է անձրև գա թե արև շողա. Rain or shine. Օրինակ, ձեր ընկերը հրավիրում է ինչ-որ միջոցառման, եւ դուք պատասխանում եք. I will be there, rain or shine. Ես այնտեղ կլինեմ, ինչ էլ որ պատահի. Այսինքն ոչ մի հանգամանք չի կարող արգելք հանդիսանալ, որպեսզի այնտեղ ներկա գտնվեք. I will be there, rain or shine. Երբ ստիպված ենք լինում մերժել հրավերը, միևնույն ժամանակ հավաստիացնելով, որ հաջորդ անգամ այն կընդունենք, կարող ենք օգտագործել հետևյալ իդիոմը. To take a rain check. To take a rain check. Առաջին հայացքից շատ անհասկանալի արտահայտություն է. Եթե փորձենք բառացիորեն թարգմանել, կնշանակի վերցնել անձրևի տոմս։ Բանն այն է, որ ժամանակին, երբ բացօթյա խաղերը կամ ինչ-որ միջոցառում ստիպված էին լինում հետաձգել անձրևի կամ եղանակային վատ պայմանների պատճառով, հանդիսատեսին անվճար տոմս էին տրամադրում, որպեսզի հետագայում կարողանային այդ խաղին կամ միջոցառմանը ներկա գտնվել։ Եվ այդ տոմսը կոչվում էր rain check։ Ահա այստեղից էլ առաջացել է արտահայտությունը to take a rain check։ Ենթադրենք, ձեր ընկերը հրավիրում է ձեզ ինչ-որ միջոցառման, եւ դուք պատասխանում եք. Sorry, I have other plans. I'll take a rain check. Ներիր, ես այլ ծրագրեր ունեմ։ Այս անգամ չեմ կարող, թող մնա մյուս անգամ. Sorry, I have other plans. I'll take a rain check. Սովորաբար, երբ ինչ-որ գումար կամ թանկարժեք իրեր ենք մի կողմ դնում, ասում ենք. Խնայում եմ նեղ օրվա համար։ Անգլերենում ասում ենք խնայում եմ անձրևային օրվա համար. To save for a rainy day. Կարող եմ ասել I save money for a rainy day. Նեղ օրվա համար գումար եմ խնայում։ Սակայն կարծում եմ, որ պետք է խնայել ոչ միայն անձրևային, այլ նաև արևային օրերի համար. Save for a rainy day or sunny vacay. Այստեղ օգտագործված vacay բառը vacation բառի կարճ խոսակցական տարբերակն է, որը բնորոշ է ամերիկյան անգլերենին։ Նշանակում է խնայիր նեղ օրվա կամ արևային արձակուրդի համար. Save for a rainy day or sunny vacay. Երբ ինչ-որ մեկը շատ ռիսկային կամ վտանգավոր իրավիճակում է գտնվում, կարող ենք օգտագործել հետևյալ արտահայտությունը. To be on thin ice. Բառացիորեն նշանակում է բարակ սառույցի վրա լինել։ Իսկ մենք գիտենք, բարակ սառույցը ցանկացած պահի կարող է կոտրվել եւ կործանարար հետևանքներ ունենալ։ Ենթադրենք, ինչ-որ մեկը ռիսկային որոշումներ է կայացնում, ոչ մեկի կարծիքը հաշվի չի առնում եւ դուք նրան նախազգուշացում եք տալիս. Be careful, you are on thin ice. Զգույշ եղիր, վտանգավոր իրավիճակում ես. Be careful, you are on thin ice. Սովորաբար, երբ անծանոթ մարդկանց շրջապատում ենք, սկզբում ինչ-որ անհարմար լռություն է չէ ստեղծվում։ Չգիտենք ինչից խոսել, որ կողմ նայել, եւ հանկարծ այդ պահին ինչ-որ մեկը կոտրում է սառույցը։
խմելու բան է առաջարկում կամ քննարկման թեմա է առաջ քաշում։ Անգլերենում ասում ենք to break the ice, կոտրել սառույցը։ Օրինակ, I asked about the weather to break the ice. Եղանակից հարցրեցի, որպեսզի սառույցը կոտրեմ։ Դե գիտենք, եղանակը չեզոք թեմա է։ I asked about the weather to break the ice. Երբ ինչ-որ փոքր չնչին երևույթ շատ արագ տեմպերով զարգանում եւ մեծ ծավալների է հասնում, օգտագործում ենք հետեւյալ իդիոմը to snowball into something. Snowball նշանակում է ձնագունդ, իսկ ինչպես է ձնագունդ պատրաստում։ Վերցնում ենք չնչին քանակությամբ ձյուն եւ գլորելով դարձնում ենք մի մեծ ձնագունդ։ Այստեղից էլ առաջացել է արտահայտությունը to snowball into something։ Կարող ենք ասել This disagreement is snowballing into a big fight. Այս անհամաձայնությունը մի մեծ վեճի է վերածվում։ This disagreement is snowballing into a big fight. Հաճախ պահի ազդեցության տակ, երբ էմոցիաները խեղդում են, զայրացած ենք, կարող ենք ասել ինչ-որ խոսքեր և բառեր, որոնք սթափ ժամանակ չենք ասի։ Եվ այս պահը նկարագրելու համար կարող ենք օգտագործել հետևյալ իդիոմը in the heat of the moment. Heat նշանակում է տաքություն, ջերմություն։ In the heat of the moment ի նկատի ունենք պահի ազդեցության տակ, այսինքն զայրացած, բորբոքված պահին։ In the heat of the moment. Օրինակ, he offended her in the heat of the moment. Նա վիրավորեց նրան զայրացած պահին։ Իհարկե, զայրացած պահին ասում ենք խոսքեր, որոնց համար հետագայում զղջում ենք։ Իսկ երբ ենք զղջում, երբ էմոցիաներն արդեն անցել են եւ սկսում ենք սառ ուղեղով կշռադատել։ Այս պահը նկարագրելու համար կօգտագործենք հետևյալ իդիոմը in the cold light of day. Բառացիորեն նշանակում է օրվա սառը լույսի ներքո in the cold light of day. Սա այն ժամանակ է, երբ այլևս զայրացած չենք, խաղաղվել ենք եւ սկսում ենք ծանր ու թեթև անել ամեն ինչ։ Օրինակ, in the cold light of day, he realized his mistake. Երբ սկսեց սառը դատել, հասկացավ իր սխալը։ In the cold light of day, he realized his mistake. Կամ կարող ենք ասել We will analyze it in the cold light of day. Որը նշանակում է մենք կվերլուծենք դա, երբ ամեն ինչ խաղաղվի։ We will analyze it in the cold light of day. Այսինքն, երբ կրքերը հանդարտվեն, երբ ամեն ինչ խաղաղվի, այդ ժամանակ էլ կվերլուծենք դա։ Michael, let's go to the mall. I want to buy something for my sister. I can't. I'm feeling under the weather today. Oh no. What about dinner tonight? Don't worry, I'll call him. Arman, ոնց ես բաժանախ? I have some bad news. I feel sick. We can come tonight. We will take a rain check, okay? Okay. See you soon. Hajok. Michael, have some soup. It's good for you. What? You don't like it? It's okay, but it tastes plain. There's no flavor. You need some spices. Michael, be careful. You are on thin ice. Lovely Tativ. Չեմ Կյանքը լի է փոթորիկներով, անձրևներով, ձնաբքերով։ Եկեք արևի լույս լինենք մեր շրջապատի համար, ջերմացնենք մարդկանց սրտերը եւ ցրենք մութ ամպերը։ Ջերմացնելով մենք ինքներս ենք ջերմանում։ To be someone's sunshine. Ինչ որ մեկի լույսը լինել։ Նշանակում է ջերմացնել, երջանկացնել ինչ որ մեկին։ Ցանկանում եմ իմ սիրելի երգերից մեկի կրկներքը մեջ բերել։ Երգը կոչվում է You are my sunshine։ Նկարագրության բաժնում թողնում եմ YouTube-յան հղումը։ Իդեպ նշեմ, որ երգը գրվել է 1939 թվականին, սակայն մինչ այժմ էլ
շարունակում է մնալ ակտուալ եւ շատ սիրված։ You are my sunshine, my only sunshine. You make me happy when skies are gray. You'll never know, dear, how much I love you. Please don't take my sunshine away. Այժմ թարգմանությունը։ Դու իմ արևի լույսն ես, իմ միակ արևի լույսը։ Դու ինձ երջանկացնում ես, երբ երկինքը գորշ է։ Սիրելիս, դու երբեք չես իմանա, թե որքան շատ եմ քեզ սիրում։ Խնդրում եմ, արևի լույսս չխլես։ You are my sunshine, my only sunshine. You make me happy when skies are gray. You'll never know, dear, how much I love you. Please don't take my sunshine away. Դե, արևի լույսի ջերմությամբ էլ ավարտում ենք մեր այսօրվա տեսանյութը. Have a nice and lovely day.